Գրքի հետ բարեկամության իր ամառային ծրագիրն է շարունակում «Զանգակ» հրատարակչությունը։ Արդեն 15-րդ տարին 7-ից 13 տարեկան փոքրիկների ամառային հանգիստը վերածելով լավ գրականության հետ հանդիպման սպասված տոնի։ Ամառային ընթերցանություն 2026-ի ընթացքում «Զանգակ» հրատարակչության տպագրած լավագույն 41 գրքերով լի գրատնակները պատանի գրքասերներին կտեղափոխեն ակտիվ քննարկումների, հանդիպումների և սիրված գրքերով փոխանակման հարթակ։ Այս տարի ընթերցանության երևանյան տոնին միացել են նաև Հայաստանի չորս մարզեր և «Զանգակի» գրատնակներն են հայտնվել Աբովյանում, Չարենցավանում, Գյումրիում և Վանաձորում։ Եվս մեկ նորույթ է գրադարանային համակարգի ակտիվ մասնակցությունը ծրագրին։ Գրատնակները տեղադրված են ոչ միայն մեր գործընկեր գրախանութներում, այլև մարզերում գտնվող գրադարաններում։ Այսինքն ավելացրել ենք նաև գրադարանային օղակը, որպեսզի աշխուժացնենք նաև այնտեղ մշակութային կյանքը և ներգրավենք գրադարանի ընթերցողներին։ Չափազանց ուրախ ենք, որ գրադարանի ընթերցողները միանում են մեր համայնքին, կարդում են, փոխանակում են, տեղեկանում են ծրագրի մասին և դառնում են դեսպանները, այսպես ասած, ծրագրի։ Գրքի հանդեպ սերը փոքրիկներին միավորում է ոչ միայն սիրելի գրքերի ու հեղինակների, այլև այն գաղափարների, գրական հերոսների ու օրինակների շուրջ, որոնք բարոյական արժեհամակարգ են ձևավորում պատանիների շրջանում։ Հետադարձ հայացքով գնահատելով անցած 15-ամյա ճանապարհը, «Զանգակում» փաստում են՝ ամառային ընթերցանություն նախագիծը միայն վերընթաց զարգացում է ապրել։ Մենք գնալով մեծանում ենք, շատանում է ամառային ընթերցանության ընտանիքը և սերունդները փոփոխվում են, բայց նոր ընթերցողական սերունդները շատանում են և մեզ համար դա ամենաուրախալի հանգամանքն է։ Եվ արդեն ձևավորված ավանդույթի համաձայն նախապատրաստվում են նաև ծրագրի ամփոփիչ միջոցառմանը, այդ ընթացքում երեխաներին հնարավորություն ընձեռելով հենց իրենց հասակակիցների շրջանում ազատ և անկողմնակալ ընտրությամբ նշել լավագույններին։ Ծրագրի լավագույն ընթերցողներին կընտրեն հենց իրենք, մեր լավագույն ընթերցողները։ Հենց այսօր ենք իրենց բաժանելու գեղեցիկ ձևավորված թերթիկներ, որտեղ մենք տեղադրել ենք գրքացանկում տեղ գտած բոլոր գրքերը և QR-ների միջոցով կարող ենք նաև անոտացիաներին ծանոթանալ երեխաները, որպեսզի ճիշտ կարողանան ընտրել, և այստեղ մի փոքրիկ գնահատման համակարգ, նշաններ ենք իրենց տվել, որոնք ամբողջ ամառվա ընթացքում իրենք կարող են այստեղ դնել, շատ հավանեցի, նորից կվերընթերցեմ, այնքան էլ չհավանեցի։ Թեև օգոստոսի կեսին կամփոփվի ամառային ընթերցանություն 2026-ը, բայց գրատնակները մինչև սեպտեմբեր դեռ կլինեն գրախանութներում և գրադարաններում, փոքրիկներին հիշեցնելով, որ գրքի հետ բարեկամությունը շարունակվում է անկախ ծրագրի եզրափակումից։ Նունե Ալեքսանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։